Maria Lego, Sirelina Ganel. Maria Gazek Polonet. I saw Homeletman Nubari, was Mantam in Danica. Nergavet at Medi, Ibadalu Hama, Homeletman Nubari, Banzani, Patmutuna, Skispio Ren, Mijabaiso. Anshush, Nergalu Tiva, Pasine, the Vorkan, Edakan Kragan, Garevor, Yev, Yegar Adem Spasvat, Nuit Mune, I Servant, Tasakosuchuna. Where we see it in Ergayatsene, Polorin Zanot, Dalan Tavor, Doctor Viken Djizmedjian. Masim, Kanama Sette, Omenatben Nubara, Ir Yegror Tunne. An Amen Garelin Gene, Gorbesi, Omenatben Nubarin, Octagar La. Omenatben Nubari, Vartuchan and Nov. Shunagal Junga, them, Doctor Vikenin, Gorbesi Amar, Badrastets. I scarevor as a posuchuna. Yev, Irengam of them, Mishtagan, Arochuchun, Yev Hatuchun. Such a regalem, Barona de Nabe. Women, in space, Gidek, I servant as a posuchuna, Ekitosi, Homeret men, Nubari, Batucham, Mazine. I am a man of the world. Ուրեմն այսօր ելևեն պատմությունը գա, մի փորձենք իրար հետ կայլ առ կայլ երթալ։ Եթե մի խնդրեմ, եթե ոչ մի մեկ հարցում գա կամ միջում կամ ոչ մի մեկ լուսաբանություն կուզե, նա խնդրել է, որ դասախոսությունը վերջ հարցնե, որպեսզի սահուն կերպով գրնամ ասխրտի նույնը լավ սեղով ներկայացնե։ Եվ խոսքիս ընդացքին միամցատանան կիչ մայ եկիպտահայ Agum ne rubat cu ceam masin, vă rog vedeți ce mirar ca față. Uremân, bine hosin, erec, patru ce ne rubat masin. Uremân, homenet meni, oren, ca irei, mai exact romenet meni, e mi ai mai irei, mai exact romenet meni, patru ceam masin. Nu bar, agum pic, am nu bar, ca știi, patru ceam masin. E va mene verge, homenet meni, nu bar, masin, oren, erec, masin, bine hajărim, era să vantă să posiționăm. Ուրեմն եթե խոսենք այուճան մասին եւ հայկական մարզական աշխարհի մասին, սկսելով Թուրքիո մեջ եւ Օսմանյան գայսրության ժամանակ, ուրեմն հազարավորական շրջաններում գխաղացվեր մարզական խաղեր, ինչպես ֆուտբոլ եւ այլն, բայց այսինքն չեն կազմակերպված, բայց եթե Օսմանյան գայսրությունը սահմանադրությունը դրավազներ 8-ին համաձայն constitution իրավունք ունեցան ազգերի հայերը ագումներ շինել, ագումներ կազմել եւ այդ ագումներուն օրներով մասնակցել զանազան մրցումներով սահմանադրության առաջ արգելված էր։ Բայց ինչպես որ գիտեք, այն ռուտին արդեն Օսմանյան գայսության վերջավորությունն էր, որ Օսմանյան գայսությունը վերջացավ 1918-1920 թվականներում, ուրեմն շատ երկար ժամանակ չգրծան վայրերը ազատությունը, բայց նո խմբագեր գազམ་ագերվեցին, այնտեղ խմբեր գազམ་ագերվեցին ագումներ, ինչպես Արաքս,
Dork, Aradzani, այսպիսի անոնով ակումբներ եւ սկսան ֆուտբոլ խաղալ եւ բասկետբոլ։ Իսկ Եգիպտոսի մեջ այդ շրջանին գխաղացվեր ֆուտբոլ, բայց դպրոցներու մեջ, այսինքն անշուշտ առաջին դպրոցը Երիազարյան դպրատունն էր, որ 1828-ին եթե չեմ սխալի նմած էր, բայց այդ ժամանակ ֆուտբոլը շատ փիտված էր, բայց 1828 թվականին երբ Խորինյան դպրոցները դպրոցը բացվեց, այդ ժամանակ որ դպրոցը սկսավ իրեն բարեր ունենալ, Վենեսուելայի մեջ ակումբներ կազմել, ես ասեմ, որ մեր կողմ այսպիսի ակումբներ կան, այսպիսի ակումբներով ուրեմն ձեզ հասկանալ, մեր սկսել կազմել եւ նույն ակումբները դրին ոչպես Սիգայզակ, Բահակ, Նավասարտ, Դորկ եւ այլն։ Ուրեմն եթե սկսենք նայել, հիմա ասեմ, ես պիտի խոսեմ այն մարզական ակումբերով մասին, որ Եգիպտոսի մեջ կորձեին, անոնք որ երկար ժամանակ կոյադիվեցին, որովհետև շատ ակումբներ կան, որ այսինքն քանի մտարի կոյությունեցան եւ վերջ անհետացան, այսինքն ակումբները կային ինչպես Չանկ, Գայձակ եւ այլն, այսինքն այս ակումբները չի կոյադիվեցին եւ գնամսել 5-10 տարի չի գրծան շարնակել, բայց այն երտասարդներ այնքան մեծ կանաբությամբ սկսան կալ Համիդյան շարքերում պատճառով, որ 1856-ին ադենները սկսած է։ Ուրեմն անոնք այստեղ մղեցին կաղուտին, որ արդեն փոքրաթիվ էր, շատ թիվով քիչ էր կաղուտը, եւ անոնք ասին, որ չէ, ներկով ասանք աղուտներ կան եւ սկսին աշխատի։ Եվ ուրեմն առաջին աղուտը, որ կազմեցավ, այստեղ Վաչե աղուտներ, եւ այս աղուտեն վերջ եկավ 1010-1014 Դորկ մարզական աղուտը, 1012-ին Գամք, որ վերջ եղավ 1014-ին Օմելետմեն Գամք, անգիվեց 1014-ին Սվինց վազանումը գար, որ նույն դարին կազմել է մերջ միացավ Արարատին, 1014-ին Արարատ հայ մարմնամարզական աղուտ հիմնվեցավ։ Եթե ուշացում ենեք, աղուտները Օմելետմենի հիմնադրության առաջ գային, ուրեմն Արարատ 1014-ին հիմնված է, Գամ 1012-ին, Դոր 1010-ին, եւ Հոմենետմենի հիմնադրության թվական 1018-ն է։ Ուրեմն ասիկա նշանակություն ունի։ 1061-ին Արարատի անունը եղավ Հոմենետմեն Արարատ եւ հայ արիներու ընկերակցություն։ 1063-ին Հոմենետմեն Արարատ եղավ եւ վերջնականապես 1054-ին Հոմենետմեն Արարատ եղավ, անունը եղավ Հոմենետմեն Արարատ։ Ասիկա եղավ պատկամավորական առաջին ընդհանուր ժողովին Հոմենետմենի, որ տեղի ունեցավ Բեյրութ 1054-ին, եւ այսօր իր անդրադառնան վերջ։ Ուրեմն 1918-ին երբ Հոմենետմենը հիմնվեցավ Պոլիս, անգիվեց 1023-ին Եգիպտոսի մեջ Հոմենետմեն Ալեքսի հիմնվեցավ Հայկ Ջիզմեջյանի միջոցով, եվ 1959-ին Հոմենետմեն աղումպը միացավ Նուբարին եւ եղավ Հոմենետմեն, 1959-ին եղավ Հոմենետմեն Նուբար Ալեքսանդրիա։ Ուրեմն 1027-ին Հելիոպոլիսը Հոմենետմենի հիմնվեցավ, եւ այդ ժամանակ ուրիշ մասնակցություն մնացավ Հոմենետմեն Կայրի մեջ, ոչ Հելիոպոլիսի մեջ, բայց ադիգա կարծեմ բարձրավես կրասենյակ մներ, և որովհետև քանի մետեր կրված էր Հոմենետմեն Հելիոպոլիս, եւ Հոմենետմեն Կայրե, նորեն Հայկ Ջիզմեջյանը, եւ անգևեջ 1048-ին միացավ Նուբարին եւ եղավ մարզական առանց վայր ունենալու, 1048-ին եղավ Հոմենետմեն Նուբար United Sports Team։ Եվ 1025-ին Նիրիստը հիմնվեցավ, 1035-ին Նուբար Տաշտը Շուբրային, 1058-ին Հոմենետմեն Հելիոպոլիսը եւ Նուբար աղուտները միացան, 1959-ին Ալեքսանդրը Հոմենետմեն Նուբարը հիմնվեցավ, եւ 1065-ին Սեն Տերեզը։ Ուրեմն ասում, ինչպես որսի այն աղուտներն են, որ երկար ժամանակ կոյադեված են, անշուշտ առաջին շատ անուններս, ինչպես Դորկ, Վաչեվայր, ատոք հետացան կամ միացան ավելի զորավոր աղուտներում։
Աստեղ երկփոխոսինք օմերետմեն Ալեքսանդրիայի մասին, օմերետմեն Ալեքսանդրյան երկփոխ հիմնվեցա մասնավոր վայրությունը եւ փորձերը բասկետբոլի ատլետիզմի զանազան դեղեր կնեին եւ 7 տարբեր դեղերում մեջ կմարզվեին, բայց 1033-ին իվեր փոխադրվեցան շապի եւ այնտեղ 1034-ին պաշտոնական ձևով ոմրուած ագումբի մեջ իրեն հանդիսավոր պացում եղա։ Ուրեմն 1058-ին, երբ 1058-ին պարեկորձականը նորեն բողմը կգնե Ալեքսանդրիա համար եւ կամ Սեզար Իբրահիմի մեջ եւ այնտեղ թե իրեն գրասենյակը կտանե, որ պարեկորձականի գրասենյակն է եւ թե Ալեքսանդրիա օբերետմեն ամուն։ Ուրեմն աստեղ կարևոր գեդեր կան։ Ուրեմն Եգիպտոսի մեջ ապուկները գոյություն ունեին հոմերետմենի ստեղծման նկամրվելի հիմնադրման դարիեն, որ 1018-ին ինչպես որ տեսակ, 1008-ին սկսյալ ապուկները ունեցածեն և Արարատը, Գամգամգը, այսինքն շատ ապուկները էին, որ մեծ պատմություն և հոմերետմենեն առաջ հիմնված էին, ինչպես որ տեսակ Վաչե, Դոկ, Գամգ, Մարզասիրած, Սփինքս եւ Արարատ, ասենք բոլոր ագոնտները հոմերետմենի հիմնադրության առաջ գային։ Ուրեմն եթե նայենք հոմերետմեն Նուբարին անունը միակ ագոնտն է Եգիպտոսի մեջ, որ մինչև հիմա իրեն անունը կապված է հոմերետմեն անունի հետ առաջին մեգորեն մինչև այսօր, ասենք կարևոր գետ մնի, ասենք առաջին մեգորեն ըստ հոմերետմեն Նուբարը լա անջատ ագոնտները եղած են կամ միացած, հոմերետմենը միշտ մնացած է ըստ ագոնտին կապված, վերջի չէ որ ըստ անունը Նուբարին միացած է։ Ուրեմն ինչպես որ գիտեք, հոմերետմեն Ալեքս 1023-ին ունեցավ ասինք եւ հոմերետմեն Կայրեն 1027-ին։ Ուրեմն եթե խոսինք հոմերետմենի հիմնադրության հիմնադիրները ով էին, ուրեմն 1018-ին ունեցավ հոմերետմենը Բորիս, եւ ըստ պատմությունը պետք է ասեմ, որ նույնն է, թե մեզի համար, թե հոմերետմենի հիմնական հոմերետմենի պատմության մեջ նույն պատմությունը առանց ոչ մի փոփոխության։ Հիմնադիրները եղած են, ամենակարևոր հիմնադիրը Շաբաշ Քրիստիանն է, որ չապրեցավ, որ իրեն երազը տեսնի, երազին իրականանալու տեսնի, եւ մահացավ 1011-ին Հովհանես Հինկյան եւ Գրիգոր Ագոպյան, ասի երեխաները առաջիններն էին, մետերներին գային Հայկ Ջիզմեջյան, Կարլոս Շահինյան, Լևոն Հակոբյան եւ այլն, Ժերար Խորասանյան, Տյուզան Գյուզելիկյան, Մոմիցած Պետրիցած Տյուզանտին մեծ հայրն է, որ դիմալոսակերտես է, եւ աս անոնները գային եւ Բահրամ Պապազյան եւ Կուզեմ Ասկանոն Մամիկյանի բալի կոդի վերջի դերա դառնա դասավորի։ Ուրեմն դա պերուչոն հանի աս հոմերետմենի մյուս ագունքներուն, ուրեմն ինչպես որ ասի ագունքներ գային թե Եգիպտոսի մեջ թե Օսմանյան գայսուր ժամեջ, բայց հոմերետմենը այդ հադուկ արաբերություն ուներ, որ այսինքն համաշխարային գազմագերպություն մներ եւ ուներ գետրոնական վարչություն, շրջանային վարչություն, մասնաճյուղի վարչություն, զանազան մասնաճյուղներ եւ միավորներ, այսինքն ուղղակի International Organization-ի ձեւ առաջին հիմնված մեգորեն, եւ այդիկայն որ կդարբերեն մյուս ագունքներում, որ ավելի տեղական ագունքներ էին եւ ներկայացին լատպրոցներ կամ բարեկամներ եւ այլն։ Ուրեմն երբ որ ստեղծվեցավ հիմնական նպատակներ ասել հոմերետմենին, ընդհանուր հայության մեջ ֆիզիկական դաստիարակություն, դասարակչության ճաշակը արտընծնել եւ դարձել, հետամուտ եղած բաժարաներում մեջ անոր դասավանդությունը մարդավորիչ դարձնելու, ընդհանուր հայության մեջ նամարտական ակումբներ կազմելու աշխատիլ, դարեկան հայկական բողոքական խաղեր կազմակերպել եւ այսպիսի կաղապարմերով։ Ուրեմն ինչ որ այսօրվան հոմերետմենի ուեբսայթի մեջ կգրվի, որ կառավարական ոչ կառավարական միություն մնե, որ կորձեր սկաուտական եւ մարզական տեղերով։ Այսօր, այսինքն գրնամուսեն հոմերետմենը շատ մեծ եւ զորավոր հզոր գազմագերպություն մնե, որ 111 մասնաճյուղ եւ միավոր ունի եւ կորձե այսինքն աշխարի 5 ցամաքամասերում վրա եւ գրեթե 24 երկրի մեջ, ասիկա պետք է ասեմ, եւ խոստովանի ճիշտ է, որ մենք կապ չունենք համաշխարհային հոմերետմենի, բայց ասիկա իրողություն է, եւ պետք է ասեմ, որ օգտվել ոչ դեմ եք մարզական հայկական գազմագերպությունը չկա այս ուժով եւ այս կարագությամբ։
Bremen inchiniat marzamkner basketball, football, skautuchun, atletik marzamkner yev shvedagan marzan. Yev yevor uremen patsu yevor himnevetsav uremen arevmedian hayastani mech sksan masnajugner panan. Yev 4 tarvan tatskin shat tsvar paymanelu mech aisinkan ashkhadetsan vorovetev pesvor kidek tserasvanutyunen mercher. Եվ գրցան աշ շրջանի մեջ հայկական հոգեբանական խաղեր կազմակերպել եւ մասնակցողներ էին Օրիսի Կաբարմերու ագուտներ, Հայաստանի Հանրապետության ագուտներ, այսինքն շատ հաջող հոգեբանական խաղեր էին, որով ինչպես Օրիսի Հոմերեդմինա ճանաչման կապարները համաշխարհային էին եւ ուզեն ամեն հայրը մասնակցել եւ արած էին հոգեբանական խաղերուն օրինակ։ Բայց ինչ որ եղավ, դա 6 սեպտեմբեր 2022-ին Բոլիսի գետրոնական վարչությունը որոշեց, որ Թուրքիո, այսինքն իրենց միությունը գուզարված հայտարարել, որովհետև շատ դժվար պայմաններում մեջ կաշխատեին, ուրեմն ինչպես որ 2022-ին ծերասպանությունը վերջը, եւ ստիպված եւ դեսան, որ իրեն բոլոր հիմնադիրները սկսան մեկ-մեկ երկիրը ցկել եւ երկալ, եւ սկսան դարձվել աշխարհի 4 կողմերը, ինչպես գարնեին նաթիները կան Եգիպտոս, ուրիշներ կացին Լիբանան, Սուրիա եւ ուրիշ երկիներ։ Ինչպես որ դեսնակի այսքան մինա 4 տարի գոյություն ունեցած այդ Թուրքիո մեջ համալի մդյան այս տարի մեջ ոմենեն են անգեվեր չինաթիները ստիպված եղան Թուրքիան ցկել եւ զանազան երկիներ բախի ինչպես բարակներ բոլոր հայերուն։ Արդյոք մեզ ինչ որ մի դապ կրե, նրանց ասեմ, որ խոսիմ անոնք որ Եգիպտոս եկան։ Արդյոք շան էին հիմնատիրները, միայն հիմնատիրները չէ, անդամները, որ ճամփորդեցին զանազան երկիրներ, միայն մի խոսիմ անոր մասին, որ անանձրում մասին, որ Եգիպտոս եկան։ Մի խոսիմ ոչ թե Օդիպ Ջիզմեջյանի, բայց Հայկ Ջիզմեջյանի հիմնատիրները։ Ուրեմն 2022-ին գասնի Եգիպտոս։ Ուրեմն 2023-ին ու ակի հաջորդ դակովակա Այքսանդրա գերտա, 2023-ին անդեր գանտիբի անդերի հայերուն եւ գսեմ, որ մենք ասանգասան կազմակերպություն ունենք եւ շատ լավ օրինակ մերին եւ ուզենք, որ Ռոս Ալեքսանդրո մեջ սկսենք ասպիսի մեզ աղուկ մարզական աղուկ նստերվել եւ կհաջողի անդեր Հոմելետմեն Ալեքսանդրյան ստերվել 2023-ին։ Անգեղեջ կայրեն անցնի եւ 2027-ին Հոմերետմեն Հելիոպոլիս, Հոմերետմեն Կայրե մասնաճյուղը։ Ուրեմն նայեցեք, ինչ աշխուժ մեկն է Հայկ Ջիզմեջյանը, որ գիտեք, որքան դժվար բարեկաները եկա, երևակայեցեք մեզ մեկը, օդար երկիր մեր դեկտեմբերին, եւ ուղղակի կործի անցնի, փոխանակ ուզին կործի իրեն ուզին կշտկել, կործ գտնել, այսինքն նոր կյանքին է համագերվիլ, ու այն կմտածեր, որ ինչ որ Հոմերետմեն կար, այսինքն Հոմերետմեն կա մարզական ագում կար իրեն երկի մեջ, ոս նույն օրինակով հոսար այդպիսի ագուկմը ստերծեն։ Ժամանակվան մարդիկ ուրեմն ինչպես որ գտեսնեք, այսինքն շատ հայրենասեր մարդիկ էին, այդպես իրեին օգտակարը լան ոչ թե միայն ինձրիքուն, այլ ուրիշներուն։ Ինչպես որ գտեսնեք, մինչև հիմա հմումը, մինչև համինա կայրենով կուտերեմ, եվ վերջ չգիտեսեմ ինչ համար հմումը գրինի փոխվեցավ բարակալերն արդիշվել դարբեր։ Ուրեմն իր հետ եկան Բյուզանդ Բարույր Կուրյան, Բահե Շահմիրյան եւ Արշակ Արոյան։ Այդ իզմեջը գիրեն է բավական օգնեցին, որպեսի Հոմերետմենի մասնաճյուղները օգնան Եգիպտոսի մեջ։ Ուրեմն մեզի համարի հերոս մներ, որովհետեւ ուրեմն հետա ուժան մսի Հոմերետմենի գայքը չպանամ եւ նաեւ ինչ դրվազի իր մասին։ Ուրեմն հիմնադիրները ինչպես որ տեսակ բացությունը նույնն է, որովհետեւ չի փոխվի Հոմերետմենի ուեբսայթի մեջ իր մասին բավական դերություններ կան։ Ինչ է ցանցը եղած է։ Բավական կովասան եւ ամենը վերջ վերջավորության ուրեմն կգրվի, ունեմ կգրվի Ջիզմեջյան փոսիկու շնոր ու Երևան, բայց վերջի պարագրաֆը կսե 2022-ի վերջավորության քննարկի դիտի դիգնա կերևի պատգամ 2022-ի վերջավորության անցնի Եգիպտոս, ոգին ու համոզումները կմնան անփոփոխ, բայց երբ կորզելիությունը համեմատորեն կնվազի։ Եթե մեր քրոջներով անույն խաղ ու հավատքը գուցաբերի միջև մա։ Ուրեմն 2022-ին ինչպես որ դրված է Հոմերետմենի գայքի մեջ, եկի դոս կանցնի իր կորզելությունը անհամեմատ դարձ բաքսի, բայց
խանդավառությունը երկրություններով նորեն ոժանդակել։ Բայց մեզի համար օրովին դարբեր է պատմությունը, որտեղ ամեն մեր հին ադենակրության մեջ Հայկ Ջիզմեջյանը դրված է ասրա, անրա եւ այլն։ Ինքը 1950-ական թվականներում ծնած է եւ մեր արշիվներում էլ բարեկորձականի 1947-48-ին մեջ ոչ մի հետ չկա իրեն, չենք իրեն երբ մանձել, պետք է ասել առաջորդարան այն, որ երբ մանձել է։ Ուրեմն, պարզապես վերհիշելու համար, առաջին մասնաճյուղը Ալեքսանդրով մեջ էր, Հայկ Ջիզմեջյան երբեք ես էվար առաջին մասնաճյուղներին ամբողջ աշխարհի մեջ 1022-ին դուրսացավ, այսինքն Հոմենեթմեն Իստանբուլի մեջ, 1023-ին իսկ Եգիպտոսի մեջ Հոմենեթմենի մասնաճյուղ բացեցավ Ալեքսանդրով մեջ։ Առաջին մասնաճյուղները նույն թվականներում պետք է Բուլգարիայի մեջ, Ամերիկայի մեջ ուրիշ մասնաճյուղներ բացեցան։ Ուղեն Ալեքսանդրո մասին խոսինք 1023-ին եղած Հոմենեթմեն Ալեքսանդրիա, 1023-1059-ը, իսկ 1059-ին եղած Հոմենեթմեն Նուբար Ալեքսանդրիա, միատրա դարնամացով, ուրեմն Հոմենեթմեն Նուբարի բարակային Հոմենեթմեն Հելիոպոլիս 1027-ին և Հոմենեթմեն Կայրե, որում մասին շատ երկրություն չի գտա, ինչ որ երևի թե գրասենյակ մներ կամ ինչ չեմ իրը, որովհետև ոևը մեկ դեռ միայն կգրվի, որ Հոմենեթմեն Հելիոպոլիս, Հոմենեթմեն Կայրե մասնակցեին ասենք չասինչ մարզանքներում, անգերեց Նուբար Ագումբ Կայրե 1035-ին 1058-ը, 1058-ին ալ առաջ, որովհետև ախոմը ստիպված էր ետ գալ Կարապետյանի խայրներեն բարձված էր, անգերեց Հոմենեթմեն Նուբար Կայրե այսօր, ինչպես որ քիչ առաջ ասի Հոմենեթմենը նայեցեք կապված է թե Ալեքսանդրո բարակային և թե Եգիպտոսի բարակային ստեղծման առաջին մեկ օրերին մինչև այսօր։ Ուրեմն, ինչ որ եղավ, հազնակ քիչ առաջ, ուրեմն զի 1058-ը զի Հոմենեթմեն Նուբար, բայց արդեն իսկ 1046-ին սկսյալ Հոմենեթմեն Հելիոպոլիս և Նուբար ագումները սկսան կազմել միացյալ խումբեր, ուրեմն բասկետբոլի, ֆուտբոլի և այլն։ Արդեն կաղապար 1046-ին և էլ սկսած էր մշակվել և սկսած էին մտածել իրար միանալ։ Ուրեմն 8 փետրվար 1054-ին, ուրեմն գստորակրվի Հոմենեթմեն Նուբար մարզական ընկերակցությունը, Հոմենեթմեն Հելիոպոլիսի, Հոմենեթմեն Ալեքսանդրոյ և Նուբար ագումբի միջև, ասի երեք ագումբներու միջև զորագրվի համաձայնությունը և իջվեր իծնեն ձեզ համաձայնությունը կդանք բարեկորձականի աշխիքը։ Անգևերջ ուրեմն գուկամ հաջորդ, ուրեմն երբ որ ասի Հոմենեթմեն Ալեքսանդրիա գհիմնվի, առաջին բանը որ գնեն գարունակիրը գտնեն Հոմենեթմենին, Հելիոպոլիս Հոմենեթմեն, եթե գտնակ ձրակիր գարունակիր Հոմենեթմեն, Վարո Հոմենեթմեն Եգիպտոսի շրջան։ Հոմենեթմեն Եգիպտոսի շրջան 1929-ը։ Հոմենեթմեն, որ կնշանակի Union Générale Arménienne de Culture, Physique et de Scoutisme, Cercle d'Égypte։ Ուրեմն ասիգա դոկտոր Ջորջ Սիմոնյանի ձիտվավ, ասկեր կիմաբիրից ծնեմ ձեզի, անան ինտասնգեր Դավթի Ժամբոչյան է, որ ինձ ձիտվավ Ջորջին անցուս, որով հետև իրեն հայրը, Հակոբ Ժամբոչյան, անտամ էր Հոմենեթմենի և ասկեր ինձ ձիտվավ, ուրեմն ձիտվավ, Հոմենեթմենի օրենքները դրված, աստեղ հետաքրական կետ մգաչեն կերել, եթե գտեսնեք չեն է չէ, աստեղ կուրությունը չեն կերել, հայտի է չեն է չէ, դա կրված է ընպրիմերի արդիստիկ լույդ է նաժոնքի է Պարիս, ուրեմն Պարիս դրված է, որովեր ինչպես որսի Հոմենեթմենը համաշխարային գազմերգերկություն էր և ոչ է դեղական, երբ որ ասկեր Հոմենեթմեն Հելիոպոլիսը հիմնվեցավ, ուրեմն Հոմենեթմեն երբ որ կոցվեցավ և ուզարվեցավ Իստանբուլի մեջ, փոխադրվեցավ Պարիս, և
Փարիզի արդորությունը պետք է որպեսի համերտների մեջ մասնակցի մոտացնի։ Ինչպես որոշի համաշխարհային գազագերբությունը եւ մեկը չի գնալ միակ աշխատի, բայց եթե հրաման արնեք էլեկտրոնեն, ինչպես որ բարեկորձական այսօր, ինչպես որ իմանան համերտները, բայց այն մասնակցի մոտացնի, որպեսի համակորձացությունը եւ նույն քիչի վրա կանեն։ Նույն բարական էր 2029-ին եղավ, երբ որ Ալեքսանդրո համերտների նվեցա եւ վերջնալ Կայրի համերտները։ Հիմնասիա կարևոր քիչ մնե որ գծծնի այսինքն մեր արշիվներում մեջ չկա համերտմեն նվարի հիմնադրության մաս։ Դոսին։ Իսպետես։ Երանգեվերջ ըլին ներքին կարոնակիր համերտմենի հելիոպոլսո մասնաճյուղ մյուսը ընդհանուր կարոնակիրն է լայն հաճախելիա ասիկա համերտմեն ագումբի հելիոպոլսո մասնաճյուղին եւ ամեն մանրանաշտուն կրված ասիկա լեզերի հոգով զգա եթե կուզեք տեսնել այդ այնքան խելի վիճակի մեջ է կարծում որ բادرվի մերսի դեսենսի։ Ուրեմն ասիգա այդ Djizmedjian-ի նկարն է ես կամ 2040-ին օմերտեն հելոպոլիս ատակա դերան վրա պատկերներ բավական կդա իրեն այսինքն շատ չի ցածեմ որպեսի շունանցի բայց նույն ժամանակ ասիգա նորը մենք անցադառնամ օմերետմեն համաշխարհային օմերետմերի մասին։ Հիմնադիրները աշխարհի 4 կողմերը կացին, միայն հիմնադիրները չէ, այլ անդամները 4 կողմերը կացին եւ կարոզեցին օմերետմենին կարեւորությունը հայերը համախմբելու եւ հզոր գազմագերությունը ստեղծելու մարզական եւ կացին Բուլգարիա, Ամերիկա, Բեյրութ, Դամասկոս, Հալեբ եւ օմերետմենը սկսավ աշխարհի 4 կողմերը մասնաճյուղներ բարան և այսինքն պարտեվաճի ինչպես որ գսեն եւ բայց ասել գետ մնալ որ պետք է ասեմ չագերդի մեջ ուրեմն բարակաները սփյուռքի մեջ դարբեր են ուրեմն ոյ դե մեկ գազմագերբություն հայաստանի մեջ լա հայաստանի մեջ մեջի ապուկները հայաստանի վերջան պետքություն ունին որպեսի լավ աշխատին մուտք ունենան նույն բաններ հոմերիտմենի բարակային ուրեմն Ձեբովը Արևմտյան Հայաստան իրենց համար իրենց երկիրն է, ասենք երկիրն է մեր անդեր։ Ձեբովը սպյուրքը իրենց համար, բայց երբ որ երկրը դուրս գելաս, ինչ մեր բարակային ուրեմն ագում մարզական ագում պետքությունն ի զորավոր գտնագիմը, որպեսի դիգուն կանքն իրեն եւ օգնե որ իր ծրագիրները կորզատրի։ Այսինքն մեկը չի գտնար դուրս ենքան հայերում բարակային դոսին։ Եկիպտոս հասնի եւ ասել որ ագուկը պիտի բանան հարգապետական հրավական պետություն դա ուրեմն պետություն ունի գազմագերբությանը որ իրեն օգնե որ ոտքի գնա եւ այսպես եղավ օմերետմենը տարած մեր աշխարհի մեջ եւ ծեվում այսինքն սկսան հիմնադիրները Տիմել դարբեր ագումներով եւ որբեսի իրենց օգնել որբեսի իրենց նպատակները կարեցեն եւ ամեն ինչ լավ կարեց բայց այս նորեն այս մասնաճյուղերը նորեն հրաման գարնեին գետրոնեն Փարիզի բայց շատ լավ չէր գազմագերված նկարին եւ որը խոսեի զորավոր գրնագի ուրեմն գրնամ հայ մարմնամարզական միության մասին խոսի որ շատ արդեններ գսեմ որ օմերետմեն կամ հոմում նույն է բայց չէ հայ մարմնամարզական հնչակյաներուն լոգոն են ադիկան օրեն մարզական դեպն է հնչակյաներուն և հնչակյաներուն ինչպես որ իսկ զանգար են նշան ուսել ուզեմ որ այսինքն ոյ դե մեկ գազմագերբություն կամ ուսակցություն պետքություն ունի մարզական թերիմը որև մեկը մյուսեն գոգտվի բարեկորձականի ուսումն ասենք որ բարեկորձականին համար հոմերետմեն նուբար ագումները իրեն զորություն ունեն որովհետև ոգնեն որ երկասարդները դե ագում հաջախեն եւ դե բարեկորձականի անդամ լինեն եւ նույն բան հոմերետմեն նուբարի բարակային պետքություն ունի զորավոր գտնագիմը որպես իրեն օգտակար լար կամ օգնի լանույթական ձեւով բարեկան ձեւով նույն բանն է բոլոր ասենք լանչագյաներուն լատաշնակցականերուն լարամգավարներուն լապարեկորձականին այնպես որ կորցեն մարզական տեղ ունենալ որպես երկասարդները ապակեն։ Մեկը մյուսին պետք չունի։ Այսինքն ճակերտի մեջ են մարզապես։
բացաբերոմատ ինչ պատահեցավ հիմնատիներում եւ քանացիքացին զանազան երկիրներ անշուշտ մինագին չեն գնալ հաջողի որ կապարներ իրենց նպատակներուն հասնին ուրեմն իրենց օգնության եկածային զանազան գազմագերպություններ ինչ որ բարական չեր Թուրքիո մեջ քանի որ Թուրքիո մեջ արդեն 3 միլիոն հայ կա եւ լավ գազմագերված էին եւ կարերին իմեր հոն կապրեին եւ ծևերը գիտեի մարմանը որ սահմանադրություն եղա շատ լավ սկսան գազմագերպի բայց բարական ու ինչ էս Թուրքիո մեջ եկեք նայեք ինչ կրված է հոմերենմենի գայքի մեջ մասնաճյուղերը ասենք ճշմարտը բար շատ չեր եղած որ որենցիզի դարտամ ուրեմն կրված է Օմերետմենը բրուսկի Թուրքիո մեջ եւ վերածնից Թուրքի մեջ։ Այսօր օմերետմենի գայքի մեջ դասովան։ Ուրեմն 1018-ից մինչ 2021 օմերետմենը կորձե բորսո կավարելու մեջ եւ այլն։ 16 սեպտեմբերին իսկոր ծիշար պայմանով բացառա գրուցարվի։ Անգիվեջ 1930 ականադես կտարնա օմերետմենի կառավարական խոսքին եւ հրաշալի դարձման միջին արևելքի եվրոպա հյուսիսային գետրոնական եւ հարավային ամերիկաներում է եւ սերգուզե ասիկան օրորա սերգերում է եւ դսկսի բարը ցանկը դնել այդ երկիրները ուր հոմերեկմենի մասնաճյուղներ դսկսի հիմնվի դսկսի սկիզբ լիբանան բեյրութ 1024 եւ այլն բայց աստեղի դեսեք որ գա նաեւ բուլգարիա պլովդիվ 21-22 թվականներուն ցանգին ամենեն վերջ ուկա Այքսանդրիա Հոմերետմեն գամ եւ Կայրե Հոմերետմեն առաջ 1974 ասիկա Հոմերետմենի գայքի մեջ ուրեմն Հոմերետմենի մասնաճյուղներուն թվականները գսե սկսել են մինչեւ հիմա ասիկա բարձրագույն ցելու ինչ կգրվի կամ ինչ կսվի Հոմերետմենի մասնաճյուղներուն մասին եւ քրոնոլոգիկալի այսինքն երբ հիմնված է ամենք մասնաճյուղ ըստ կարգիչին ու նվազ 1944-ին գամք եւ Ալեքսանդր։ Ուրեմն սիկի չվալի բրբդեն եւ նաեւ մերի արշիվներում մեջ ուրեմն սկսա կանիմը աղբյուրներն այլ որ նա ինչ կրված է հիմնադրության մասին որ մեկ դեղի չայ չինային մեզին բարձավես ասիկա մերին արշիվներն են եւ ինչ որ կրված է ռոմենետ մերի վեբսայթի մեջ Ուրեմն այստեղ մենք դարինը քանի մեդարի առաջ որոշեցինք որ մերի բարեգործականի բոլոր ադենակրությունները թվայնացնել։ Ինչ որ գարդեն թե շատ կարևոր գետ մներ, որովհետև ադոն միջոցով մենք կնանք հասկանալ մեր պատմությունը ինչ է եւ շատ յուրիչապ մյութի մասին դրնաս կնդրել։ Ուրեմն սկսանք սիգինելով որ այդ ժամանակվան ադենակրությունները հիմնական մեջ չէին։ Սիկին ժամանակին ադենակրությունը գրվել ու մեր հայրենով մաքուր հայրենով ստորակրեին դակը եւ ամեն մանրամասնությունը գրվել ով ներկայացած է օրակարգ որոշումներ հարգավ հիմալույն ապանը չի ուրեմն ասիկա շատ օգնեց ինձի կամ ով որ գուզե փնդրել ասոնց մեջ գրնա դուրիճամ գտնել ինչ որ գուզե ուրեմն պանալով ասոնց մեջ ունեցին այն ինչ գրվա ասիկա Աստվայնացումը digitalization ներին օրագրվում շատ օգտակար է լավինձի, որովհետև միակ ադյուտին մասին չէ, հոմերետմենի մասին, դրնաս հիմնադրության մասին այլ, դրնաս ոյդ մեկ դյուտի մասին պնդրել և նայն թե ինչ խոսվեի շատ ժողովներում տացքին, և հոլոր ան ժողովականներ, այսինքն դրնա մսել եվ որ գարտակ կրիսնակ թե ինչ կելացի մարդիկ էին և ինչպես որոշումները կունային։ Հիմա քելացի բառը, բայց ցեն դարբերություն ունի, որ ժամանակին դիքի չդարբեր։ Ուրեմն ասիկա եմ իր առաջին ախտուսեվա։ Երկրորդը ասիկա օրինակն է, ասիկան բարձավես ադենակրություններու ինչպես կրվեր, օրագարկը, որոշումները ասիկա բարժավես ստեր ծեմեք է մաս մգավոր նուբար մարզատաշտի գազվազերում մասին գոխոսի նորոգերու հարց թե ինչ կինեն և այլը և տվանան և այլը իսկ երկրորդ աղբյուրը ուրեմն մեր հայկական մեր կաղութի տերկերն էին երեկան միկրոֆիլմի վրա ընդուզած ենք նորեն բարեկորձականը արևը ճահագիրը և հուսապերը
Angeberch tvayna tsutsazen digitalizer azen arev vertu yev chagir anok irents nakhatserucham chagir tvayna tsazen uremen okletsa ok asots mechan vor vedelov nayrov te inch kervats e nera gurum masin uremen ipes vor gresnek 2015-en is arev dividinerov vratrazen yev gernak mechi pndrel te inch kervats e voy մի մասին, ասիկա մերին կաղոտի բատություն է, հանամաց եթե երետ կերտերը ունենա, շատ հետաքրանան է։ Երոր կերտը դոքտր Սուրեն Մայրամյանին գիտն է, որ շատ շատ հետաքրական գիտն է, հայկական համայնքային կարույցների դոսի մեջ, ամեն հայկական գարույցներում մասին ընդրած բրբդած է և մեկ իրքի մեջ տրած է և դրված 2017-ին։ Եվ դոքտոր Սուրեն, այսինքն պարեկորձականի մեր կրատարանին պետ է միան հաճախորդն է կուկա, կիրկերը կպանա, միկրոֆիլմերը կպանա և ուչ խրվուզումները հոմենետմենի գարիկեցներ և գարիվոր կիրկմը պյուզան տորիկյանի կիրկն է հոմենետմենի բատմության մասին։ Ասիկա 4 հատորնոց կիրկմն է, ամեն մեկ կիրկ այնեք հատոր 350 նամի 400 էջ է և հոմենետմենի գարիկեցին վրա տրված է գրնակ տանլոդը այսինքն ուզեցի աս 4 հոմերեն արմել դվյանները, որվեսի սխալ չլա ներկայացումը համերիտմենի պատմության։ Անգևերջի ետ է գարտանք, թե ինչ կրված է պյուզան տորիկյանի կիրկի մեջ, որ համերիտմենի գայքեջի մեջն է, հելյովորցո համերիտմենի մասնաջուրի երբ հիմնված է Եգիպտոսը, իրական դամպրատարնա, որ հելիոպոլսո մեջ Հոմերետմենի մասնաջուրմը հիմնված է։ Եվ աստեղ վիդյուզեի գարտան ձեզ իտե ինչ կրված է։ Ուրեմն գսկի կրեինք H259-ը � 27 ապրիլին, ուրեմն Պյուզան Տորինյանը գսել, որ հիմնված 2027-ին, այս հիմնադրությունը գզուկացիվի Եգիպտոսի մասնաջուրերու միացումով շրջանային գարույց կազմության և շրջանային անդրանիք վարժության ընդրության, որով իր սեպական մարզատաշկի ավահումով, այսինքն Հոմերետմենը գրնակ իրեն մարզատաշկը ավահովել, ինչ որ Նուբարյանի կովիտ աշներ, արտարել իկին կերմարդկային զողողություներու մասնաջյուրի հիմնատիր անդամները հաճողին իրագանացնեն այս Եվ կսես շրջանային գործունեությունը ունեցած է, կանի որ չտես որպեսա կիրկ տպված է, ասիկն գանունակերը տպված է, ով մետմենի Եգիպտոսի շրջանային գազմագերվումը նոր տապով գզարկացնել միջ մասնաջուղային մարզական հանդիպումներ, 2025-ին ուրեմն ուրիշ դարորինակ, շատ դարորինակ գետմը այս պյուզանդ տորինյանի կիրկի մեջ, որ Հոմերետմենի գայքիչի մեջ տրված է, շատ կարևոր մանդրսի, որ 2026-ին Արարատ մարմնարազական ագումբի սրահի մեջ կումարվի ժողովը առատ ագոնպի մեջ, որ արդեն իր նվատ էր ունի մերաջ, ժողովը վեցախողի գրապքորձերում իր նվատակը, որ անգարելի որակվի։ Հրեմն առատի մեջ ժողովը դեր գնազար 26-ին, որպես սի առառատը և Հոմերետմենը միանան և վեցախողի
միություններ գազային կայերի բայցան նոբեջ ասա կարևոր հետ մենը ուրեմն ումեր այդ մենի գայքիջի մեջ եւ բյուզան կոլեգիանի որ այսինքն շատ կարևոր ասավորություն մնե ումեր այդ մենի մատուշա մեջ գսկի որ անչափ միությունը գազնուվի որով հետեւ ժողովը գումարներ անգարելի գլա Արարատ դամ միանա ումեր այդ մենի միացման առաջին փորձի ծավալներն իդ 1027-ի փորձը ծախողի աս միացումը 1027-ի ապրիլին Կայերի հելիոպոլիս արվարձանի մեջ նոր նախաձեռնությամբ գազմովի հոմերետմենի մասնաճյուղը եւ Ալեքսանդրայինը մեջ 1027-ին Կայերի մեջ գազմովի հոմերետմենի ուրիշ մասնաճյուղը այս մասնաճյուղը հիմը պիտի դառնա հոմերետմենի Էկիպլոսի սրճարանի գազմության հիմը պիտի դառնա Ուրեմն այստեղ ուրիշ երբ քիքի մեջ գրվի գազմագետչական եւ մարզական գործունեություն ուրեմն այստեղ գսի Իկիտոսի մայրաքաղաք Կայերեի ՀՄՄ-ի մասնաճյուղը հիմնված է 1014-ին 1018-ի այսինքն իսկ հոմելետերի ծրեցա գսի Իկիտոսի մայրաքաղաք Կայերեի հոմելետերի մասնաճյուղը հիմնված է 1014-ին Արարատ մարմնամարզական ակում անունով Անգեներ ուրեմն շատ լավ ծով Արարատի կորձերության մասին խոսի Արարատի հիմնադրության Արարատ Կայերի ասկային կարուսյան բաժանի մեջ եւ այն փորձ Արարատը բալի բայց ասի կան անոն գտադեն գամ գսվի իրենց Արարատ այսինքն առաջին մասնաճյուղ հոմերմերի մասնաճյուղ ինչպես որ գրված է Արարատը 2014-ը հիմնադրության առաջ է Եվ կրի որ ժամանակի ընթացքում Էկիպոսի սրճարանային վարչությունը եւ նստավայրը դեղափոխած է մերթ Կայերե եւ մերթ Ալեքսանդրո մեջ հաստատվելով հոմերիտմենի Էկիպոսի սրճարանը նույնչափ որտեղ հոմերիտմենի բոլսո պետրոնի ծրագիր դարոնակիրը ռեմինսպորտի ինստիտուցին Գանոնակիրը գործեկրե որպես հիմնական ուղեկից իր կորձենության 27 սեպտեմբեր 2029-ին ինչ որոս կրված է ուրեմն կիրկի մեջ 27 սեպտեմբեր 2029-ին հիմնված է եւ գսկի որ գանոնակիրը դրված է ուր սխալգայիս ես այդ չեմ ասկրար այսինքն իտակ աստեղեն եվ աներեն գնային բայց աստեղ գտեստեն թե հոմրետմեն հիմնված իրական եւ գանոնակիր միեղած է որ մեր ումերդ մենի բարեկամներով մեծ հայերը հաջախին եւ ումերդ մեն գրգեսեր չեմ կես ամդա իսկ անգեվես ումերդ մեն գամքի մասին խոսի ումերդ մենի Ալեքսանդրո գամք մասնաճյուղը հիմնված 1012-ի ամրան գամք մարնամարզական ակում անունով որեն Ալեքսանդրո մեջ ալ ումերդ մենի բանը գամք անունով հիմնված ուրեմն գամ դոկտոր Սուրեն Բայրամյանի դիպին Ուրեմն ինքն կգրած է հայրամարտական տանոր միություն Ալեքսանդր 2023-ին հիմնված է իսկ կոմերետ մեն նոբար Ալեքսանդր 2029-ին իսկ հայրամարտական տանոր միություն հեգեոպոլիս ասկ ամեն նոմերետ մենները 2048-ը կոմերետ մեն նոբար մարզական ակում հեգեոպոլիս 2048 անգլիշ 2028-ն մինչև ինչու 2048-ը գրած է որով հետև մարզական ակումներում միացում է 2048 Արարատի մասին դոկտոր Սուրեն Էկտերը դրոցուն Արարատ մարմնահայ մարմնատարան ակում անուն անան 2014-ին Վերջ եղած է հոմերետմեն Արարատ եւ հայ արիներու ընկերակցություն 1061-ին եւ վերջ եղած է հոմերետմեն Արարատ մարզական ակում հեգեոպոլիս 1063-ին Ձեր դոկտոր Սուրեն Բայրամյանի երկրի մեջ է Եթե դա գսի արդ մարզական ակում հիմնված դոկտոր Դաստորսի նախաձեռնությամբ կառուցվում ասկային բարոյի մարզի բալենը Ալեքսանդր Արգուիցեվո գսի գամ մարնամարզական միություն Ալեքսանդր 2012 գամ մարնամարզական ակում եւ հայ հետազոտի շերուն գերակցություն 2017-ը հոմերետ մեն գամ մարզական ակում ասել ասի որ 2014-ին եղա ձե հոմերետ մեն գամ ուրեմն ասի գա դոկտոր Սուրեն Բայրամյանի քիչ է
Կամ ճարտարան Նուբար մարզարանի վրա, ուրեմն 1033-1048-ը, ինչպես որոշի կոչվելու տվականը շատ հայտնի չէ, եղել կամ մինչև 1057-ը կրված է, 1048-ը կրված է, Նուբար Շուգրայի, Նուբար մարզարանը, վերջ հոմերետպեն Նուբար մարզական ակում 1048-ը երբ միացում է լավագունտերու, և հեջոքորիս 1058-ը մինչև այսում։ Սուրեն երկիրքի մեջ կսեք, որ 1974 դեկտեմբերին հոմերետ մեն Արարատ երկու պատկամավոր ներկայացուցիչներով հանցին դորոս խաշադորյանը դոկտոր Սուրեն Բայրամյան մասնակցած է Բեյրութի մեջ կոմարված հոմերետների համահայկական կառույցի անդրանիկ հիմնադիր ժողովին։ 1974-ին շատ կարևոր ծրագրեր հոմերետների մեջ հոմերետների պատմության համար, որով հետև առաջին պատկամավորական ընդհանուր ժողովները HMEM Nubar Cairo աշխարհի 4 հոմերետներին, և 1934-ին առաջին ընդհանուր ժողովներ, նույն ձևով վարը աս գրդիկոր, աս վարը գամք մարմնամարզական ագումբ և հայ հետազոտիչներու ընկերակցություն ԳՄԱՀՀ ադիգայի գամք։ Ներկայացուցիչ Ադրամետ Խմբավետ Վահան Կաղուկճյան մասնակցած է ՏԵԿՆԵՏԱ-ի Բեյրութի մեջ գումարված հայ մարմնամարզական ընդհանուր միության պատգամավորական ընտրանիկ ընդհանուր ժողովի կամ Արարատ և կամ Կենք ազատ է, և վերջնականապես հոմերետ մեն Արարատ և 1984-ին և 1984-ին թե հոմերետ մեն Արարատ և թե հոմերետ մեն գամ։ Անգի առաջ առայց, ինչպես որ տեսակ դոկտոր Սուրեն Բայրամյանին գիտի մեջ, բացի Գամկեն, որ 1934 կրված է, բայց 1961-ին ես դոկտոր Սուրեն Բայրամյանին 61-ին արդեն ճիքեր է ազեն։ Եվ կարևոր ուրիշ հետաքրական գետ մգա, որ դոկտոր Սուրենին գիտի մեջ գրվի, հելիոգորսո հոմերետ մեն ագումպի և Շուգրայի Նուբար ագումպի բասկետբոլի խումբերում միացումը իրականացած 1948-ին, և դսպի և ասոր նգարբյան ամունիք, որ հոմերետմենը մինչև իրեն 50 ամյակ է հոմերետմեն դոնակատարություն դներ և կնշեր իրեն 40 ամյակը, 50 ամյակը, որով հետև հոմերետմենը այսինքն միշտ կտոնբեր ասագումբի մեջ, և 1950 ամյակը կտոնբի 1068-ին և այկսանդրիո հոմերետմեն ուբարի երկուսեն։ Իսկ հաջորդ շատ հետաքրական գետը բարտալով, ուրեմն կրգի մեջ, աստեղ ուրիշ փորձ մգլա միացումի։ Կայրեի մեջ 18 և 19 մայիս 1046-ին նախաձեռնության հոմերետմենի եկիպտոսի շրջանային վարչության դերի ունեցած է հայ մարմնագրտական ընդհանուր միության տեղական վարչության և Արարատ մարզական ագումբի միացման հանդիսավոր դոնակատարությունը։ Աստեղ ուրեմն նայեցեք հոմերետմենի և Արարատի միացումի հանդիսավոր միացումը գրագոր, երկրորդ փորձն է ասիգա, 1946-ին մասնակցության հոմերետմենի Կիպրոսի շրջանի Կայրի, Արարատ, Հելիոպոլիս և Ալեքսանդրո, Գրահեմեիա, Դորկ, մասնաճյուղերու և այլն, անգևերջ հաջորդի մեջ կսեք, որ հաջորդը ասեք, հոմերետմենի Եկիպտոսի շրջանային վարչության անդամներ Հայկ Դիզմեջյան և Ասադուր Բովիկյանի ճանկերով իրականացված հիշյալ դրամատրություններով պատճառով երկպեղում հարաճացած, երկպեղում այսինքն ջեղ, այսինքն անհամաձայնություն, ջեղ մը, մեջ խնդիր մի էր ազեր արդեր, երկու մասի պաշնված է անձևովին, դիրող անհանդուրժող դրամատրություններու պատճառավ, ուրեմն հայտնի է մեծ վիճաբանություն է ազե, աս միացման մասին, և նորեն ծախոված է ասիգա, և մարզական միավորը անվանած են ուրեմն հոմերետ մեն Արարատ մարզական ագումբ, ուրեմն աս ժողոն են վերջ հոմերետ մեն Արարատ մարզական ագումբ հայդարարվի, երկպեղում է որևած է լիվորսո հոմերետ մենի մայլը, և գազգովի հոմերետ մեն առաջի վարշություն անուներ նագտրվի, և 1961-ին Արարատի և հայ արիներում գերակցության վարչական ուրեմն միացումը գլա, և հոմերետ մեն Արարատ ըստ դոկտոր Սուրեն գիտի մեջ դրված է, ասկ դրությունը տա H500
دخول دست نمیاد ما همینیت مینی اندالیکی همار هزار کارسونین هزار کیسون یک تکربیت زنازان مستنچون ایرومیچ پروبلمیر گرنان یک پایس Հոմերետմենը գհաչումի հաղտարել այս պրոբլեմներում, չը սերտի ինչ են ճիշտ այս պրոբլեմները, բայց 1040-1050 պրոբլեմներ դնան։ Սիմոր կիչրավի բրբտեմ նային թե ինչի մասին գխոսի և պնդրեցի արևի մեջ և գդա զանկվազային հրաժարումներ դաշնակցության և Հոմերետմենի շարքերեն, ուրեմն գրվի և Սուրյոյ Իպանանի պապական մեծ խնդիրներ տեղի ունենան, ինչպես որ դենյոր եկած է Եգիպտոսին է, ինչպես որ տեսնակալ ժողովոր ծախովեցավ, և աստեղ տեսնակ անունը Վահրամ Պապազյան ուրեմն նամակ մը կուղարգե ամենով, և անսոր մեջ կգրե սիրելի եղբայրներ, հաջորդ պարագրաֆ Հոմերետմեն Սուրյոյ և նույնիսկ շրջանելու մեջ մարզական լավի տատրած է Հոմերետմեն այսպես կգրե, և պորձած և տարձած է մարդական գազմագերբությումը, այսինքն ընտերիները այնը, դժվար դարիներ են ուրեմն աստեղ, ուրեմն աստեղ լսե քաղաքական երույթներու արդարագերություններ են լսե հիմա, և իրեն այսինքն նպատակները գործում ցույցած է, այսինքն մինակ պետք է ասեմ, որ մինակ դաշնակցության ոմանչի ամեն կողմեր է, սկսան Հոմերետմենի դաշկիշել, որպեսզի Հոմերետմեն աճող գազմագերբություն է, և պետք է Սիրաշահի և Հոմերետմենը միանա այդ գազմագերբություն ունի, և դրանցեն թե նույնն է եղավ Եգիպտոսի բարեկային, երբ որ միացավ բարեկորձականին, այսինքն պետք է մեկը ճիշտ լսի, ինչպես որ ամեն տեղ դարերում ընթացքին Հոմերետմենը դարձավ դաշնակցական մարդական տեղը, Եգիպտոսի մեջ անակն բադայեցավ, որ Հոմերետմենը միացավ Նուբարին, եղավ, շնորհիվ արագ էլ տամ,